نحن نقف اليوم وقفة تاريخية ونقول لا باسم ودعم كل الشعب الأرمني حيثما كان. هذا الكرسي كرسي بيت إليجيا سيبقى وفيا لدماء الشهداء، سيجدد وفاءه ودوره التاريخي، سيجدد ويستمر وفاءه لدوره التاريخي الروحي والوطني والبقاء إلى جانب شعبه في نضاله الوطني. سأكون أنا المترجم. لأمالكم وتوقعاتكم وسأقول بلسانكم أمام العالم لا، لا للاستسلام ونعم للمطالبة بالحق، لا للروح الانهزامية، نعم للنضال والانتصار. هذا هو درب الشعب الأرمني. لنمشي معا على طريق التي اختاره الشعب الأرمني وفاء لدماء شهدائنا. Արկելի ագենտիրներ լսեցինք Արամ Արաչին Վեհապար Հայրաբեդին պատկամը ուված հայ ժողովրդին Հայաստան-Թուրքիա հարաբերություններուն ասկամնաս պրոտոկոլներուն վավերացման առիթով, որու մեջ Վեհապար Հայրաբեդը ասավ, թե մի քանի ստորակրություններով կարելի չէ մոռացության ենթարկել արևմտյան Հայաստանն ու հաղթաբանց Արարատը. Վեհապարը հայ ժողովրդին գոչ կուղեց շարունակելու պահանջադիրական պայքարը ոչ սելու բոլոր ստորակրություններուն և համաձայնակիրներուն. Վեհապար Հայրաբեդը հայ ժողովրդին անունով ոչ սավ անձնադվության և այո պահանջադիրության և գոչ ուղեց մնալու հավադարին մեր նահատակներու սրբազան գդագին։ Հարկելի ագնդիրներ, մեր հաղորդումը վերջ գդավ, մեր հաջորդ հանդիպումը երկու շաբթի 12 հոկտեմբերին, ցտեսություն։